Այնա։ Գալիս են, հոպարնում արակույրը։ Դովտը շացել է։ Հիմա կփորձեք մի քիչ խոսենք։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ բարևել։ Բարև ձեզ, բարև։ Շատ լավ, տապում եմ։ Դեպիներ խոսում էր աղցու։ Տեսնում եք։ Կարող է մի քիչ շուտ ենք եկել հապարանում։ Մարդիկ աշխատանքի են, օրը բացվում։ Ով աշխատանքի է, ով դեռ չի հասցրել դուրս գա փողոց։ Էսա մերոց բարև ենք։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ բարևել։ Բարև ձեզ։ Դավիթ Անոնյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք միասնության թևեր կուսակցություն ենք ներկայացնում, մեր վարչապետի տեխնացուն Արման Նաթատոյան, ծամեցեք, այդեղ մեր ծրագրերն են, բավականին շատ խորքային բաներ ունեն գրած, իհարկե սա սեղմագիրն է, եթե հարցեր ունեք ոլորտային, ոլորտների հետ կապված, Արցախի հետ կապված, Արցախահայության հետ կապված, եթե հարցեր ունեք պատրաստ ենք խոսել։ Շնորհակալություն, լավ է, տեսություն։ Նորմալ է, երեխեքը քանի որ 18 տարեկան չկան, իրանց պիտի քարոզարշավի մասնակից չդարձնենք։ Բայց կարևորը որ ուրախ են երեխեքը, տեսա՞ք։ Եկեք մի հատ էլ ստեղ բարև ենք մեր քույրիկին։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Մենք էլ վաճիշ։ Մենք միասնության թևեր կուսակցություն ենք ներկայացնում, ես Դավիթ Նեմանանյան։ Մեր ծրագիրն է, նախընտրական, հարթացեք մեր վարչապետի տեխնացուն պարոն Թաթոյանն է, Արման Թաթոյանը, մարդու իրավունքների նախկին պաշտպան, երևի տեղյակ եք, գիտեք։ Լսել եք։ Կուզենք, որ ծանոթանաք ծրագրին, եթե հարցեր ունեք, պատրաստ ենք խոսել, ձեր հարցերին պատասխանել, շատ լավ։ Դուք կրթություն, առողջապահություն, երեխա, ամուսնացած եք։ Մի որդի ունեք, այ որ 4 երեխա ունենաք, մենք դա շատ հետաքրքիր բաներ ենք առաջարկելու։ Դե առաջարկում եմ, որ դուք մտածեք 4 բալիկ ունենալու, որովհետև 4 բալիկ ունենալու պարագայում ձեր ընտանիքը համարվում է բազմազավակ եւ բազմազավակ ընտանիքի 4-րդ բալիկից սկսած ամեն բալիկ ունենալու է իր բնակարանը մարզերում։ Մտածեք 4 բալիկի մասին։ Լավ է։ Քույրիկ մի րոպե բարև ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է բարևել ձեզ։ Դավիթ Հայմանովն է։ Ձեր անունը ինչպես է։ Նելի։ Տիկին Էլի ջան։ Մենք միասնության թևերն ենք ներկայացնում, կուսակցություն Արման Թաթոյանն է մեր վարչապետի տեխնացուն, մեր ծրագիրն է։ Ծանոթացեք հունիսի 7-ին ընտրության ժամանակ, գնացեք, մենք ակնկալում ենք ձեր ձայնը։ Լավ եղեք։ Առողջություն։ Կամաց աշխուժանում հապարանը, տեսեք, դիմացը բավականին շատ հայրենակիցներ ունենք, հիմա գնում ենք զրուցելու, հապարանը, չէ, դե, հապարան իրոք սիրուն տեղ է, եթե ամեն տեղ 16 թիվը ներկայացնող պաստառներ չլինեին, ավելի սիրուն կլներ, հիմա նայք, որտեղ նայում ենք արհեստական սրտիկ ցուցադրող անձնավորությունն է հայտնի, 16 թիվը իր աչանկյունում։ Ինչ է ուզում, այս մարդը մեզանից ու մեր ժողովրդից, հələ ասկիտ ջան, կանգնենք, ես կողմ, Մենոք են, հայրենակիցներ, չգնաք գալիս ենք, Պասի, գալիս եմ բարև եմ, մետուր ես գնում, չէ, գնալ չկա, սպասի եկի հասել եմ, որ գնա, արի լը բարև ենք իրար, բարի օր,
Անունը Դավիթ է, ձեր անունը Արզուն, ուրախ եմ Արզուն ջան։ Էս ուր էիր գնում։ Չէիր ուզում բարևերջել։ Արի գնանք ժողովրդի դուրս անենք։ Օպար ջան արի, դի գնա։ Արի։ Դավիթ ան։ Մեր տուն ասալ եմ իմ ամեն բանանի։ Չեմ կարող ասել, լսում ես դե Արմիկ Ճեսկով։ Մենք միասնության թևերն ենք ներկայացնում Արման Թատրյանը։ Արման Թատրյանը մեր վարչապետի տեխնատուն է։ Դրանը ոնց է չլսեք։ Հրաշք ջան, մեր ծրագիրն է նախընտրական։ Եթե միասնության թևեր կուսակցություն, եթե լսել եք վարչապետին, գործող, դուք կողմ եք։ Ոչ։ Մենք էլ ենք դեմ։ Մենք դուրս ենք եկել պայքարի, որ իրականացնենք իշխանափոխություն։ Լավ չեք պայքարի։ Ապրես, վա։ Միանակ իրար պայքար ենք իրար հետ, համաձայն ես։ Ես իրան ինչ ասես ասում եմ։ Դու շատ էլ լավ ես անում, բայց մի արի կա։ Դեմնել եմ ասել։ Հիմա հարցեր ունես մեզ։ Չէ, ես հարց չունեմ, ասում եմ լավ պայքար եք, լավ չեք։ Հա, եղավ մեծ ախպեր։ Այս պահի մոտ է ծանոթանաս։ Ծանոթանաս կտենաս, որ Հայերեն կարծաք Հարցեր տուր ուրեմն։ Ինչ ա քեզ հետաքրքրում, բոլորին պատասխանը։ Ես հետաքրքրում եմ, բայց հարց չունեմ տալիս։ Ձեզ ես ցանկանում եմ հաղթանակ։ Շատ շնորհակալ եմ։ Հաղթանակ։ Իրար հետ, բայց դու գիտես չէ՞ մի մարդով բան չի լինում։ Մենակ էս մի նկարեք, սրամտի հայո, ես հայող մարդ եմ։ հայա, մենք քեզանից բետար հայով ենք։ Ես էս սուկային զոր վերանայինք ստեղից։ Դե, տայ, դրա համար։ Մի նկարեք, ախպեր, մի նկարեք։ Դրա համար պետք է հունիսի 7-ին բոլորը գնանք, մեր ասելիքն ասենք, մեր չունեմ, բայց Ինչի՞, ինչի՞ չունես։ Ստեղի քաղաքացի չէ։ Բայց դու ստեղ քաղաքացի ես, բայց ընտանիքը, հարազատ, բարեկամ։ 3 հատ, բայց Եվրոպայի։ 3 հատ չգիտեմ, բայց քո պասպորտով գաս քվեարկության։ Ուրախ եմ, եղբայր։ Քո ասածը ընդունում ենք, որ ավելի լավ ենք պայքարելու։ Դե որ այս բաները դրած այ։ Քեզ թվում է կամած ասիր մարդ չլսես։ Լավ, ես համարենք ժողովրդական բարեմաղթանք։ Ահա։ Մեսա եթեր գնաց, ինչ էր ասում մեր հայրենակիցը։ Դե մի ինչ անես, ժողովրդական իմաստություն է։ Երբ որ իրանց անունով են կոչում, ժողովրդական խոսքը, ինչ բան է, վատա։ Չէ, մենք ատելության Ջահատելության խոսք չէր, դա ժողովրդական բարեմաղթանք էր։ Բարև ձեզ։ Բարի օր։ Հիմա պիտի գրանք են կողմ։ Պապիկը։ Հարիկ ջան, ողջույն։ Մենք միասնության թևերն ենք։ Արման Թաթոյան։ Հունիսի 7-ին գնանք մեզ ընտրելու։ Եղավ, պայմանավորվեցինք։ Վերջ, ապրեք։ Չէ, պետք չի, չէ, ամենաճիշտը որ երբ որ մարդու հետ խոսում ես, իրան դարձերը տալիս ես, էլի։ Սենց որ շարում ենք, ինքը բան չի։ Հա, ավելա մարդկանց հետ խոսենք, արձերը, ձերից փոխանցում ես, ինքը պարտավորված ազգում, որ գոնե կարդա։ Նույնիսկ եթե քո ընտրողը չի կարդալու։ Իսկ որ սենց գալի դնում ես, չէ։ Մարդիկ գալիս են, վերցնում պատրոն գցում են, ասում են, ես ինչի են բախտոտել մեր բակը։ Չէ, տիրուի ջան։ Դանդաղ գնանք մի քիչ։ Հասնում է ժողովուրդը։ Համակիրները Ասա չդնեն, ցավը տանը։ Որ դնում են մեքենայի վրա, պետք չի, արձերը, ձեր։ Այդ բանը հակառակ ռեակցիան է առաջացնում։ Հիմա մենք մտնենք այս խանութ։ Տեսնենք մեր հայրենակիցներից քանի հոգի մարդ կա ստեղ։ Մեզանից թաքնվել չի լինի։ Ահա։ Բարև ձեզ։ Դուք քանի տարեկան եք, ազիզ ջան։ Չէ, մի նկարեք, լավ։ Չզրուցենք իրար հետ։ Ուզում եմ մանամ, եթե 18-ը լրացած է ձեր, լրացած է։ Ահա, ազիզ ջան, շատ երիտասարդ տեսք ունեք։